Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապանն է, եւ մեր ցուցակիցն է այսօր Ազատ Քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար, քաղաքական վերլուծաբան Հովսեփ Խուրշուդյան, բայց ես պան Խուրշուդյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պան Խուրշուդյան, շատ անհասկանալի իրավիճակ է ստեղծվել, պարզ չէ ով է բանակցում։ Արցախի պետական նախարար Ռուբեն Վարդանյանը ասել է, որ ճգնաժամը իսկապես շատ լուրջ է, եւ նա ասել է, որ քաղաքական Ռուսաստանից ավելի ակտիվ քաղաքական մասնակցություն է սպասում, եւ բառացիորեն սրանք ոչ թե խաղապահների, այլ Մոսկվայի եւ Երևանի հարցերն են, ասել է ուրեմն Ռուբեն Վարդանյանը։ Մենք Երևանից գիտենք ինչ է ասել Ալեն Սիմոնյանը, որ սա Հայաստանը չպետք է բանակցի Լաչինի Միջանցկի հետ կապված հարցով, պետք է կպաշտպանի Արցախի իշխանությունների ցանկացած որոշում, եւ պետք է բանակցեն Ստեփանակերտն ու Բաքուն։ Այս սպիսի տպավորություն է, որ պաշտի ով պետք է բա, այնտեղ մարդիկ սոված նստած են, խայտառակություն է, դեղ չունեն, ասում են ջերմությունի չեսնով դեղ, ոչ մի դեղ չկա, այսինքն խայտառակ վիճակ է, մենք չգիտենք ով է բանակցելու, մեկը մյուսի վրա են գցում, ինչ է կատարվում։ Ահա, խայտառակ վիճակ է, բայց այդ ընթացքում Ռուբեն Վարդանյանը հետևական օրեն սպասարկելով Ռուսաստանի շահերը, նաև հայտարարում է, որ շրջափակումը այդքան էլ լիակատար չի։ Փաստորեն իր խոսքերից երեկ դուրս եկա, որ ինքը ասաց, որ դե խաղապաների միջոցով ինչ-որ սննդամթերք է ներկրվում, թանկ վաճառում են, դատապարտեց այդ բանը, որ ոնց կարելի է եւ այլն, այսպես բարոյախրատական դիրքերից, բայց մի այնպիսի բան ասաց, որ աշխարհին ասաց, կոպիտ ասաց Մարիա Զախարովան, որ ասում է, թե հայերը սուտ են ասում, որ շրջափակումը լիակատար, ճիշտ է ասում Մարիա Զախարովան, լիակատար շրջափակում չկա։ Այն, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում բոլոր երկրները հելնում ասում էին անհապաղ բացեք ճանապարհը, որտեղ շրջափակում է լիակատար մարդիկ սովա եւ այլն կարող հումանիտար աղետալի, ռուս ներկայացուցիչը ասում էր, չէ, դա մասնակի շրջափակում է, չէ՞։ Հիմա Ռուբեն Վարդանյանը Ղարաբաղից արդեն Արցախից հաստատում ասում է, ռուսները ճիշտ են ասում, ասում է մասնակի շրջափակում է, հենա իրենց խաղապաների միջոցով սնունդបាន ներկրում են։ Այսինքն դասական սպասարկու է, էլի, ասենք Կրեմլի, ոնց եկավ խցկվեց Արցախ, ես տենցը չհասկացա։ Ու հիմա էլ ինչ ասում։ Փոխանակ Արցախի Բաքվի միջև այդ բանակցությունների մասին խոսա, որ սուբյեկտայնությունն է մեծացնելու Արցախի, որի մասին նաև Միացյալ Նահանգների միջնորդության շրջանակներում էր պայմանավորվածություն ձեռք բերվել, հա, որ պետքա հետագա ուրեմն անվտանգության եւ իրավունքների հարցերը արցախցիները լուծվեն Արցախի եւ Բաքվի բանակցությունների միջոցով, միջազգային թափանցիկ մեխանիզմների շրջանակներում։ Հիմա փաստորեն ասում է, չէ, այդ ամեն ինչը եկան չի, կարևորը, որ Հայաստանը զիջի Ռուսաստանին, այն ինչ որ Ռուսաստանը պահանջում է, կոպիտ ասած այդ նշանակում, որովհետև ինչ կապ ունի այս իմաստով Հայաստանի, Երևանի ու Բաքվի բանակցությունների, ինչ կապ ունի։ Այսինքն ինչ էլ պետք է տանք ռուսներին, Պուտինին էլ ինչ պետք է տանք ըստ Ռուբեն Վարդանյանի, որ սիրահոժար համաձայնվի հիմա էլ մեր ազգի այդ մի հատվածին սովամաղ չանի, հա։ Դե զուգահեռ գնում է Զանգեզուրի միջանցք, չէ՞։ Չնայած լավ է, որ ինքը ընդունում է, որ ռուսներն են փակել այդ բանը, ճանապարհը, հա, որովհետև եթե Մոսկվան ու Երևանը պիտի բանակցեն, այսինքն Երևանը պիտի Մոսկվային խնդրի ինչ-որ բաներ զիջի, որ Մոսկվան շրջապակումը բացի, ինքը լավ է, որ պլստացնում է իր բաները։ Լավ, տրամաբանությունը պարզ է, բայց Հայաստանը երբ ասում է Ստեփանակերտը եւ Բաքուն թող բանակցեն, վստահ է, որ Բաքուն կնստի Ռուբեն Վարդանյանի հետ կամ Ստեփանակերտի հետ բանակցությունների։ Հիմա տեսեք, այն, որ վստահ է, հարց չի, դա պայմանավորվածության հարցը։ Սալիվանի միջնորդությամբ հենց այդպիսի պայմանավորվածություն է ձեռք բերվել։ Ուրիշ հարց է, որ հիմա, չգիտես ինչի, այս բանակցային տարբեր ձևաչափերի կրակոցների ֆոնին, հա, որ ռուսները, ուրեմն Վարդանյանի շուրթերով ասում են, որ հայեր եկեք մեր հետ, մեր դուրը եկեք, տենանք ինչ են կանում ձեզ, ինչ պիտի զիջեք, այսինքն Երևան-Մոսկվա պիտի բանակցեն Լաչինի միջանցքը բացելու համար։ Ուրեմն Երևանը Ալեն Սիմոնյանի շուրթերով ասում է, չէ, պետք է Արցախն ու Ստեփանակերտն ու Բաքուն բանակցեն։ Հիմա էլ Միացյալ Նահանգները Կարեն Դոնֆրիդի շուրթերով ասում է, որ Երևանն ու Բաքուն պետք է բանակցեն։ Զանգելը, գիտեք, Միրզանին եւ Բայրամովին, եւ երկուսին էլ հորդորել են, ու բացի նրանից, որ պետք է բացվի եւ այլն եւ այլն, բայց ասել է, որ դրա շուրջ պետք է բանակցեն Բաքուն ու Երևանը, այն պայմաններում, որ Սալիվանի միջնորդությունը լրիվ այլ տրամաբանության մեջ է, հա, որ Հայաստանը այդտեղ գործ չունի մեծ հաշվով, այլ Արցախը ինքը որպես սուբյեկտ, որպես խնդրի կարգավորման սուբյեկտ, իր խնդիրն է, չէ՞, կարգավորվելու։ Ինքը պետք է բանակցի։ Հիմա իմ համար հետարքիր է, Միացյալ Նահանգները փոփոխություն է կրել դիրքորոշման մեջ, թե ընդեղ ներքին ինչ-որ խնդիրներ կան տարբեր
հիմա էլ Վաշինգտոնի տարբեր աշտարակների միջով, հա, միջին, Կրեմլի մասին ենք ասում, դե դու գիտեք, որ Կարեն Դոնֆրիդը դա Բլինկենի օգնականն է Եվրասիայի եւ Եվրոպայի եւ Ասիայի գծով, իսկ Սալիվանը Բայդենի խորհրդականն է, այսինքն նա Սպիտակ տանն է նստում, ուրեմն Բլինկենը պետ դեպարտամենտն է, այսինքն արտգործնախարարությունը, հա, Միացյալ Նահանգների։ Այն որ այնտեղ կարող են լինել տարաձայնություններ որոշ հարցերում, մենք բազմիցս տեսել ենք Ուկրաինայի հարցում, հա, Սալիվանը միշտ եղել է ավելի մեղմ դիրքորոշման կողմնակից, միջև վերջերս ամենամեծ, միջև ուրեմն աշնան սկզբերը, իսկ ուրեմն Բլինկենը ավելի կոշտ Ռուսաստանի հանդեպ, ավելի կոշտ դիրքորոշման ուրեմն կողմնակից։ Հիմա գուցե Կարեն Դոնֆրիդը այս հայտարարությամբ նկատի ունի, կամ Զանգի, նո հայտարարություն չէ, Զանգի միջոցով ասաց իր այս խոսքերով, նկատի ունի, որ վերադարձեք բանակցային փուլ, այսինքն թեկուս Սալիվանի այդ միջնորդության, որը որ Բաքուն է իդեպ սաբոտաժի ենթարկում, չի գնում բանակցությունների, տանելով մեզ դեպի ռուսական բանակցային դաշտ, բարեբախտաբար Հայաստանը հակառակը մերժում է, ասում է, մինչև Լաչինի միջանց չբացեք, մերժանը չգնաց, գիտեք, ուրեմն Մոսկվա Բայրամովի հետ հանդիպման։ Նման պայմաններում գուցե Կարեն Դոնֆրիդի ասածը հենց այդ նկատի ուներ, որ վերադարձեք բանակցային դաշտ, որտեղ նաև Ղարաբաղի հարց այո քննարկվել է, ոչ թե Լաչինի Միջանցկի, այլ ընդհանրապես գլոբալ առումով այդ կարգավիճակի հարցը ոնց պետք է լուծվի, այսինքն այդ ձևաչափը միջազգային թափանցիկության ոնց պետք է արվի, հա, որտեվ դա ընդհանրապես պայմանավորվածություններ են, բայց պայմանագիր չկա, թուղթ չկա ստորագրած։ Մենք տեսել ենք ինչ-որ թուղթ ստորագրած, բայց դա հավանաբար այնքան նախնական տարբերակ է, որ կամ պայմանավորվածություն կա դա չհրապարակել, որ դա լրացիչ բանակցելու խնդիր ունի, գոնե Արցախի խնդրի կարգավորման մասով։ Հիմա ես վստահ եմ, որ սա ռուսական նարատիվը չէ, որտեվ ռուսները ինչ են ասում Ռուբեն Վարդանյանի շուրթերով, ասում են Երևան, արի Մոսկվա, որ պայմանավորվենք, թե ոնց է Զանգեզուրի միջանցքը մեզ տալիս, մենք էլ դրա դիմաց բացում ենք Լաչինի միջանցքը։ Հայաստանը ասում է, ես դա հասկանում եմ ու չեմ գալիս։ Ու չեմ գալու, որտեվ ճիշտ են ասում, որ մենք զիջելու բան չունենք միջանցքի առումով, ճանապարհը պետք, ճանապարհը մենք կտանք, մենք ոնց պայմանավորվել ենք, ճանապարհը կտանք, թող մաքսերը մուծեն, վերստուգում անցնեն ստուգող սարքերի միջոցով, որ ասենք այնպեսի բաներ չանցկացնեն մեր տարածքի միջոցով, որ օրինակ սանկցիաների ենթարկվան կամ մեր անվտանգությանն է վտանգում, թող անցնեն, հա։ Հիմա Միացյալ Նահանգները բնականաբար դեմ են, որ այնտեղ ռուսական ՖՍԲ-ը լինի, եւ Ռուբեն Վարդանյանի այդ նարատիվը չի, որ դրա համար էլ մենք Մոսկվայի հետ բանակցելու բան չունենք։ Բաքվի հետ բանակցելուց էլ մենք այդ հարցը մեկ է չենք քննարկելու, որտեւ այդ հարցը երբեք որևէ ֆորմատում միջազգային բանի, ամերիկյան եւ եվրոպական մեկ է չենք քննարկել։ Այստեղ հարց է առաջանում Լաչինի միջանցքը այդ դեպքում ինչի դիմաց պետք է Ադրբեջանը բացի ըստ ամերիկացիների։ Այդ հանքի արդյունահանման խնդիրների շուրջ պայմանավորվելով, բայց Հայաստանը ասել է, որ այդ կարգավիճակի հարց է։ Կարգավիճակի հարցը մենք ոնց կարող ենք գլխանց կանխորոշել։ Եթե մենք հիմիկվանից պայմանավորվում ենք կարգավիճակի այս կամ այն էլեմենտը, նշանակում է ոչ թե Արցախը Ադրբեջանի հետ պետք է բանակցի կարգավիճակի շուրջ, ոնց որ արդեն պայմանավորվել ենք Սալիվանի միջնորդությամբ, այլ Հայաստանը պետք է մտնի փաստորեն էլի այդ սենյակ եւ սկսի բանակցել Ադրբեջանի հետ Արցախի կարգավիճակի վերաբերյալ։ Այն ինչ որ եղել է Մինսկի խմբի շրջանակներում փաստորեն։ Ինչ է սա վերադարձ Մինսկի խմբի ֆորմատին։ Հասկանում եք, բազմաթիվ հարցեր առաջացրեց Դոնֆրիդի այդ հայտարարությունը։ Ուրիշ բան էլ ասեմ ձեզ, այնտեղ մի քանի հարց է առաջանում նաև Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների տեսակետը, սահմանազատման եւ այլն եւ այլն։ Ճիշտ է, Ալիևը հայտարարեց, որ մենք երրորդ պատերազմ Հայաստանի հետ սկսելու ոչ մի մտադրություն չունենք, այնպես չի, որ դա օդի տատանում էր, ես կարծում եմ, որ դա նաև այն միջազգային ճնշումների ներքո եղած եւ այն հարցերի, որ Ադրբեջանին տալիս են միջազգային տարբեր ազդեցիկ, ուրեմն երկրներից, որ դու կարող ես պատրաստվում ես նորից ինչ-որ տեղ ապակայունացում մտցնես, որը մեր շահերից չի բխում, նա ասում է, չէ, չեմ մտցնելու ապակայունացում, բայց նա փաստորեն հումանիտար աղետ է մտցնում Արցախի հանդեպ, հա, այսինքն Հայաստանի վրա չի հարձակվում, բայց հումանիտար աղետ ստեղծում է, իդեպ դա արտահայտվում է այն, որ Ադրբեջանը չի պատրաստվում հարձակվել, նաև նրանում, որ ինքը չի մերժում, համենայնդեպս միջեմա չի մերժել, այդ բանակցությունները գնում են, որքան ես տեղյակ եմ, եվրոպական դիտորդական առաքելության երկարաձգման, այսինքն վերականգնման ավելի շուտ, որ վերադառնան, դե հիմա այստեղ կա մոնիտորինգային առաքելություն եվրոպական, եվրոմիության, բայց այդ շատ ավելի մեծ քանակով եւ ուրեմն արդեն ֆինանսավորվող դիտորդական առաքելություն տեղադրելու հարցում գնում է բանակցություններ եւ Ադրբեջանը կարծես թե չի մերժել, որտեղ որ մերժի ինչ պետք է ասի, պետք է ասի, չէ, մի եկեք, որ ինձ չխանգարեք հարցակվեմ Հայաստանի վրա, որտեղ իրեն հարցել են գլխանց, դու կարող ես պատրաստվում ես ապակայունացնես, ինքը ասել է,
չէ, դե որ չէ, ուրեմն պիտի թույլ տաս։ Բայց այստեղ նաև առաջանում է Արցախի հարցը, որտեվ եթե հումանիտար աղետ տեղի ունենա եւ այնտեղ արդեն սովի եզրին կանգնի, այսինքն Ադրբեջանը ավտոմատ դրանով սադրում է Հայաստանին ինչ որ ձևով միջամտել, չէ՞, որտեվ ոնց կարող ենք մենք ասենք փակ աչքերով նայենք, որ այնտեղ ցեղասպանություն է տեղի ունենում։ Պարզ է, դա միայն մեզ չի վերաբերելու, համաշխարհային հանրությունը գնալով այդ ճնշում մենք տեսնում ենք, հա, լատվամիջոցների միջոցով, բայց դա հլվոր խոսույթի մակարդակով է, կոնկրետ քայլեր չի արվում, իսկ կոնկրետ քայլեր էլ նաև չի արվում նրա պատճառով, որ վստահ չի միջազգային հանրությունը, որ այնտեղ իրոք ինչ-որ հումանիտար աղետի խնդիր կա, որտեղ ասում է Արցախի գլխավոր ներկայացուներից մեկը, փաստացի այսօր գործադիր մարմնի ղեկավար այնտեղի, ասում է, չէ, այդտեղ բան չի։ Հա, ասա ծանր է իրավիճակը, բայց մեկ է, սնունդը ինչ-որ մարդիկ բերում են, վաճառում են, այն որ սնունդը վաճառում են, դեղն էլ կվաճառեն, էլի ամենից էլ կբերեն, կամ բենզինը, ասում են, դե 2 տոննա, տոննա ինչ-որ մեկ ինչ-որ տեղից բենզին է բերել, թանկ վաճառում է։ Թե այդ ինչ ասելու բան է։ Հələ նաև պետք է ստուգել, ճիշտ է ասում, թե չէ, կարող է դա էլ հանձնարարություն կատարում, որ ստեր տարածի, որ այնտեղ ոչ մի շրջափակում չկա։ Պարոն Խոշոյան, այն որ Ռուբեն Վարդանյանը ասում է, դա Մոսկվայի Երևանի հարցերն են, ձեր կարծիքով դա Ռուսաստանի ցանկությունն է Երևանին բերել այդ բանակցությունների սեղանի շուրջ։ Այո, իհարկե, Ռուսաստանի ցանկությունն է, որ Հայաստանը գլուխը կախ գնա, ասի, ինչ ուզում ես կտա, մենակ թե մեր 120,000 հայերի ցեղասպանության մի ենթարկի, հարգելի Վլադիմիր Վլադիմիրովիչ։ Էդ է Ռուսաստանի ուզածը, որտեվ իրենք համատեղ Ադրբեջանի ձեռքերով ինքը փակել է, բայց ադրբեջանցիները, ի դեպ, այնտեղ բաներ կա, որ շատ բաներ իրենք համաձայնում են թույլ տալ, անցնելու, օրինակ մարդկանց, նույն Ալիևը չի ասում, ասում է, ով որ ուզում է դուրս գա, ես պատրաստ եմ, թող դուրս գան այնտեղից, հա։ Կամ Ադրբեջանը նաև ձեռ է տալիս հումանիտար բեռները թույլ տալ, բայց ընդհանուր առմամբ սկսել վերահսկել։ Եթե դա դառնա տենդենս, պատկերացնում եք, այսինքն ինքը այնտեղի ինչ որ էկոլոգիստներ կոչվող Ադրբեջանի հատուկ ծառայություններ ներկայացուները կարող են այնտեղ տարիներով կանգնել եւ թույլ տան մենակ հումանիտար բեռներ, իսկ օրինակ հանքի արդյունահանումը թույլ չտան։ Այսինքն խեղտամանեն Արցախին տնտեսական առումով։ Դա Ադրբեջան ավելի ձեռնտու տարբերակ է։ Ռուսները ասում են, չէ, դու պետքա քեզ մենք պետքա օգտագործենք, այնտեղ կանգնած մնա, որ մենք աշխարհին էլ ասենք, որ դե ադրբեջանցիներն են այնտեղ կանգնել, մենք էլ ստիպված փակում ենք այդ բանը, որ միջով տեսնենք ադրբեջանցիները այդ հարցը ոնց է լուծվելու, իսկ ադրբեջանցիների հետ մենք այդ հարցը մենք կլուծենք, երբ որ Հայաստանը գա մեր դուրը եւ համաձայնվի Զանգեզուրի միջազգային տրամադրի, որ համ Ադրբեջանը գող լինի, հա մենք գող ունենք, որտեղ մեր ՖՍԲ-ն պետք է կանգնի այդ միջանցքի վրա։ Հանգուցալուծում, տեսնում եք, այս փուլում գոնե ոնց որ թե պատային իրավիճակ է ստեղծվել։ Պատային իրավիճակը նախ պետք է, ես կարծում եմ, Արցախի իշխանությունները պետք է կողմնորոշվեն, իրենք իրենց ղեկավարով է, Ռուբեն Վարդանյանն է, որը Ռուսաստանի շահերը պետք է սպասարկի եւ ավելի վատացնելու է Արցախի իրավիճակ, Արցախի դրություն, թե ամեն դեպքում Արայիկ Հարությունյանն է, որի հայրենասիրության վրա գոնե շատ քիչ մենք վստահ ենք, որովհետեւ տեսել ենք պատերազմի ժամանակ իր պահվածքը եւ այլն եւ այլն։ Բայց հիմա ինքը մի տեսակ էսպես մանիպուլյացիաներ է անում, հա, մի կողմից լավ քայլ արեց ռուսական դրածո Բալասանյանին ազատեց գործից, հա, բայց մյուս կողմից ինքը էսպես թողնում է ի պաշտոնե այս մյուս դրածոյին, հա, եւ թույլ է տալիս նաեւ, որ այսպիսի հայտարարություններով փաստորեն խորացնի ճգնաժամը Արցախում եւ միջազգային հանրության ճնշումը թուլանա, որտեղ այդ ճնշումը թուլացնող միակ շահագրգիր կողմը այսօր բացի Ադրբեջանից իհարկե Ռուսաստանն է, որը դա արեց ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, հիմա էլ դա անում է Արցախի շուրթերով, իսկ այսօր Արցախի շուրթերը դարել է իր դրածոն, Ռուսաստանի դրածոն, Ռուբեն Վարդանյանը, դա պրոբլեմ է, այդ հարցը պետք է լուծվի։ Մեկ, երկրորդը, Հայաստանի իշխանությունները, երբ որ ասում են, որ պետք է ավելանա միջազգային ճնշումը, եւ մենք էլ լավ է, որ ընդունում են Նիկոլ Փաշինյանը, որ մեր աշխատանքի հետողությամբ թերի է, եւ ասում են պետք է կրկնապատկվեն մեր ջանքերը, որ այս իրավիճակը ավելի լավ կարողանանք համաշխարհային հանրության ներկայացնենք։ Կներեք, բայց ինչի՞ չի արվում դա։ Օրինակ, հազար ու մի լծակներ ու գործիքակազմ կա։ Նույն Միացյալ Նահանգներում մեր դեսպանատան կարողությունները գուցե պետք է կրկնապատկել, երապատկել, տասնապատկել։ Ավել լավ է տենց բաների վրա նաև ֆինանս ծախսել, մանավանդ տենց եսի ինչ հսկայական ֆինանսներ պետք չեն, որպեսզի այնտեղ այդ ցանցավորումը պաշտոնական մակարդակով, եթե Սփյուռքը չի անում, Սփյուռքի այնտեղի կառույցները հլու հնազան սպասում են, թե Մոսկվայից, Կրեմլից ինչ պետք է իրենց հրամայեն, իրենք էլ կատարեն, գոնե թող դա անեն Հայաստանի դեսպանատան պաշտոնական ներկայացուցիչները, հասկանում եք։ Եվ այդ խնդիրը,
Եվ միայն Վաշինգտոնի մասին չի խոսքը, նույն Եվրոպայում, այն ինչ որ Ադրբեջանը 10-20 տարի արել է, որ մեր մոտ Հայաստանի իշխանությունները չեն արել, բնականաբար, այստեղի ջեբկիտները ինչով պետք է այդպես բաներով զբաղվեն, իրենք ճխտում են իրենց գրպաներ, ուրիշ բանով չեն զբաղվել սրանք։ Բայց գոնե նոր իշխանությունները, ուրեմն պետք է առաջանցի տեմպերով մի քանի տարվա մեջ հասցնեն դա վերականգնեն, ցանցավորվեն, կենտրոններ ֆինանսավորեն, ստեղծեն վերլուծական կենտրոններ, մամուլի հետ աշխատեն եվրոպական, եւ այդ մամուլի հետ աշխատանքն էլ շատ դեպքերում սխալ են հասկանում Ադրբեջանի մեթոդաբանությամբ, այսինքն գնել ինչ որ լրագրողների կաշառել եւ այլն, միտեղ էլ նույնիսկ այդպիսի բաներ եղել, բռնվել են։ Դա ուղղակի հայտարարություն է, չէ, հազար մի լուր մեթոդներ կան առանց ապօրինի բաներ անելու, առանց կոռուպցիոն այդպիսի սխեմաների մեջ մտնելու, այդ քարոշչական գործիքակազմը օգտագործել։ Վերջի վերջո կարելի է հազար մի բլոգերներ, բաներ օժանդակել, հովանավորել, որ մարդիկ նո այդում հայեր, հա, ինչ որ ֆինանսական իրենց տարական ծախսերը հոգան գովազդի մեջ տարբեր իրենց բլոգերը բանանելու, հա, եւ հատկապես Ուկրաինայում, որտեղ Ուկրաինան այսօր դարձել է տեղեկատվական հաբ, տեղեկատվական կենտրոն, եւ այնտեղ ինչ որ գեներացվում է, շատ հեշտությամբ միանգամից տարածվում է աշխարհում, որտեղ աշխարհի ամբողջ ուշադրությունը այսօր կենտրոնացված է Ուկրաինայում։ Էլ չեմ խոսում վերլուծական կենտրոնների եւ մնացած բաների մասին։ Այսօր այս մեր խնդիրները քննարկում են հազար ու մի կոնֆերանսներում աշխարհով մեկ, հատկապես Եվրոպայում եւ Միացյալ Նահանգներում։ Այդ կոնֆերանսների բացարձակ մեծամասնությունում հայեր չկան, առանց հայերի քննարկում են հայկական խնդիրները։ Ինչի՞, որտեղ Հայաստանը փող չունի, որ ֆինանսավորի փորձագետներին, վերլուծաբաներին գնան այդպիսի տեղերին մասնակցեն։ Հիմա էլ ոչ թե չունի, լավել ունի, այլ ուղղակի հենց այդ գիտակցությունը չկա, որ այդպիսի բաների վրա պետքա փող ծախսել։ Դա պակաս կարևոր չի, քան զինելը մեր բանակը, որտեղ դիվանագիտական ճակատում այսօր շատ ավելի բան է լուծվում, քան ռազմական ճակատում, ցավոք սրտի։ Հələ մենք շատ մեծ աշխատանք ունենք տանելու, միջև ռազմական մեր կարողությունները վերականգնենք, բայց դիվանագիտական ճանակատում այդ կարողությունները ստեղծելը ու զարգացնելը շատ ավելի օպտիմալ եւ արագընթաց հնարավորություն, արագընթաց անելու հնարավորություն ունեցող գործընթաց է։ Տեսեք, ամենահետաքրքիրը այս երանգյունու մեջ Մոսկվա-Երևան բանակցի, Ստեփանակերտ-Բաքու բանակցի, թե մեզ առաջարկում է Երևան-Բաքու բանակցի, այստեղ էկոլոգների թեման դուրս մղվեց, ոնց որ թե արդեն բոլորը խոսում են, բաց եւ Ալիևն էլ բաց ասեց, որ եթե ասեց դուք կարող եք դուրս գալ եւ գնալ, այսինքն ինքը բացահայտ այդ շրջափակման գաղափարի բուն իմաստը ներկայացրեց, խոստովանեց, որտեղ էկոլոգական խնդիր չի։ Խոստովանական ցուցմունք տվեց։ Այդ ցուցմունքը տվեց, բայց ես եթե այդ մինչեւ այս հերախոսազրույցը եւ Բաքու-Երևան խոսակցությունը ես զարմանում եմ, կամ ձեզ կուզենայի հարցնել, ինչու խոստովանեց, որ Զանգեզուրի միջանցքը իսկապես չկա այդ երակողմ հայտարարության մեջ, այլ դա իր ցանկությունն է Հայաստանից փոկել այդ կտորը, ինչու խոստովանեց, որ այդ էկոլոգիական շարժում կոչվածը ոչ մի բան է, այսինքն պատրվակ է, որը օգտագործում է հայերին այնտեղից հայաթափում անել եւ ճնշել հայերին, ինչու հանկարծ նա բացեց իր դեմքը։ Ես չեմ կարծում, որ դա ինչ-որ հատուկ հաշվարկված քայլ էր։ Ինքը դա արեց իր նաև հասարակությանը ցույց տալու, թե ինքը ինչ դեմք է, հա, քաղաք դիվանագիտական ինչ հսկա է, տիտան է, որ ինքը կարողացել է, տեսեք, ինքնուրույն մտցնել միջազգային դիսկուրսի մեջ Զանգեզուրյան միջանց, ուրեմն խոսույթը։ Ինքը հետ էր ուզում ասել։ Հա, գլուխը գովում էր, ճիշտ։ Իր ասած հետ էր, գլուխը գովալ բան էր, բայց ինքը դրանով ինքը նաև ասում էր, որ բայց ամեն դեպքում կա այդ ճանապարհի հարցը, տրամադրման հարցը Զանգեզուրում։ Մենք էլ ենք ասում ճանապարհի հարց կա, ու վարչապետը հազար անգամ ասեց 3 հատ բանենք, անցակետ ենք պատրաստ տրամադրել, հենց հիմա էլ կարակ վաղվանցեք, կարակ օգտագործեք։ Հիմա կարևոր է, որ Ալիևը չի շեշտում էլի հերթական անգամ, որ նույն կարգավիճակով ինչ-որ Լաչինի միջանցքում, այսինքն առանց մաքսային, առանց որևէ վերահսկողության, որտեվ ինքը հասկացել է, նա միջազգային հանրությունն է ասել, ու տենց բան չի լինելու։ Գուցե դա նաև հետնահանջի բան էր, այսինքն ինքը միաժամանակ համ հետնահանջ է կատարում Լաչինի, բանա, Զանգեզուրի միջ, այսպես կոչված միջանցքի հարցում, եւ մյուս կողմից էլ դա հակակշռում է իր հասարակության համար իր գլուխը գովալու, որ տեսեք, ես ինչ դիսկուրս եմ մցրել համաշխարհային, ուրեմն այս քաղաքական դիսկուրսի մեջ, ինչ եզրույթ եմ մցրել։ Մյուսը, որ դուք ասում եք, ինչի ինքը խոստովանեց էկոլոգիստների պահով, որովհետև ինքը արդեն բաց քարտերով պետք է ուզի թե չուզի գործի, ինքը եթե ինքը ասեր, դե ես ինչ գործ ունեմ, ընդ ինչ-որ էկոլոգիստներ են, բոլորը կծիծաղեն իր վրա, ամբողջ աշխարհը, հա, ինքը տեսա, որ դա արդեն չի անցնում, որ արդեն միջազգային բոլոր մամուլներում չակերտներում են գրում այդ էկոլոգիստներին, ասում են, ընդ էկոլոգիստներ չեն կարող լինել, որովհետև ընդ ինչ աղետ բնապահպանական Ադրբեջանում միջև հիմա եղել է, մի հոգի սկի չի բողոքել, որովհետև գիտեն հանգած բողոքեն, կտանեն, կնստեցնեն կամ վիզները կտրցնեն, ինչ ասես կանեն։
Այնպես որ ինքը որ տեսնում է դա արդեն չի աշխատում։ Անձամբ ինքը չի ուզում դրա տակ մտնել, բայց բաց քարտերը բացելով իր համար ավելի հեշտ է նաև ասել, հա, ես եմ արել, դե եկեք բանակցեք հետը, զիջեք էս բաները, ես էլ կբացեմ։ Ինքը չի շատ, ինքը չի էլ կարող պատկերացնել, որ վաղը միսուր դա կարող է այդ ցուցմունքները դատարանում հայտնվել, իսկ մենք այդ երեք դատարաններում էլ հիմա արդեն երրորդ դատարանի հնարավորությունը ստացան, քրեական ստատուտով, հա, միջազգային քրեական դատարանին միանալով Հռոմի ստատուտը վավերացնելով, նո հələ չենք վավերացրել, բայց կառավարությունը արդեն դրա ընթացքը տվեց, հուսով եմ ստանդարտական դատարանն այդ հարցը օր առաջ կլուծի եւ parlamentը կվավերացնի։ Հուսով եմ նաեւ այլ բանկը վավերացնենք մենք, Ցյուրիխային արձանագրությունները, ես ամենտեղ չեմ դադարում դա ասել։ Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը շատ կարեւոր է, բայց եթե Թուրքիան հիմա դա արեստական, ուրեմն իմիտացիոն բնույթ է այդ հարաբերանային բանակցություններին տալիս, մենք առաջընթաց քայլ կարող ենք անել, որ այդ MPC-ի մի պրոտոկոլներ են, որը որ միջազգային համայնության, իսկ ավելի կոնկրետ հենց Միացյալ Նահանգների, Եվրոմիության եւ Ռուսաստանի հովանու ներքո են ստորագրվել, եւ եթե մենք հիմա վավերացնում ենք, Թուրքիան չի կարող ասել, ինչի՞ էս վավերացնում, որտե՞ղ դու ես ստորագրել։ Հենց նույն Էրդողանի օրոք ընդ որում, նույն ժամանակ ինքը վարչապետ էր, բայց կապ չունի էլի, նույն ուժներ, քաղաքական գյուլներ են ժամանակ նախագահ, եւ այն ժամանակ էլ ինչի՞ չէր վավերացնում Թուրքիան, ասում էր այդ տարածքների հարցը հենց որ կլուծեք կվավերացնենք, հա, լուծված է տարածքների հարցը, հա, մեր համար շատ վատ ձևով լուծվեց, բայց ձեր համար հրաշալի ձևով լուծվել է, հիմա ինչի՞ չես ստորագրում, եթե մենք բանը վավերացնում, եթե մենք վավերացնենք, դա փակուղու մեջ կդնի Թուրքիային, եւ ես կուզենայի, որ դա արվեր նույնիսկ միջև էս Չավուշօղլուի այցը Միացյալ Նահանգներ, որտեղ ինքը Բլինկենի հետ հանդիպելու եւ իր դեմ գլոբալ հարցեր են դրվելու, Թուրքիան որ կողմում է, այն ինչ որ Հայաստանի դեմ այդ հարցերը չեն դնում, բայց մեկ է այդ հարցերը ազդում են Հայաստանի վրա, իրենց Ամերիկայի դիրքորոշումը փոխվում է ես դրա Հայաստանը չկողմնորոշվելու հետևանքով, բայց Թուրքիան, քանի որ իրենց դաշնակիցն իրենց բաստեստով դնելու են այդ հարցերը, դու այսօր խոչընդոտում ես, այսինքն Թուրքիան միջազգային սանկցիաների էֆեկտիվությունը Ռուսաստանի հանդեպ, դա փաստ է։ Այսօր բոլոր ռուս տնտեսագետները խոսում են, որ այսօր Ռուսաստանը կարողանում է շնչել Թուրքիայի շնորհիվ, որտեղ ոչ թե Չինաստանի, Հնդկաստանի, այլ որտեղ հիմնական ապրանքաշրջանառությունը իրենք ունեցել են արևմուտքի հետ, հիմա արևմուտքից միակ խողովակը Ռուսաստան ապրանքների մատակա մնացել է Թուրքիան, մնացած սա փակվել է։ Միջանցնել դրա համար են ուզում, որտեվ այդ Թուրքիայով, Սևծովով ասել եմ դրա մասին մի անգամ, հա, այդ նավահանգիստներով հիմա ազատ գնում գալիս են այդ ապրանքները, 3-4 անգամ ապրանքաշրջանառությունը Թուրքիայի Ռուսաստանի տարվա սկզբից մեծացել է, բայց վաղը, երբ որ հեսա հերահարթ հրթիռներն են ստացան ուկրաինացիները, Ռուսաստանը, որ Ուկրաինայի տարածքում ինչ-որ բաներ է ռմբակոծում, տեսեք, ուկրաինացիներն արդեն Ռուսաստանի տարածքում են ռմբակոծում, չեն վախենում, այդ նույն հաջողությամբ կարող է այդ նավահանգիստները ռմբակոծել, ու ինչ պետք է անի այդ ժամանակ Ռուսաստանը, էլ չեն նայելու է Թուրքիան իրենց կողմն է, թե իրենց կողմը չի, ու բան ամերիկացիներն ու եվրոպացիներից պարզա Ուկրաինան, որ այդ նավահանգիստները հարվածի, դա ալնելու է թույլատվությամբ Միացյալ Նահանգների, կա ասելու են Թուրքիա ռուսների հետ էս, դե հիմա կտենամ ոնց էս առևտուր անելու, եթե ես նավահանգիստները փակում եմ ռուսական, Թուրքիան է դրա համար ռուսների հետ միասին, այն որ ասում է ամեն ինչ անում են, որ Հայաստանով ստանան այդ միջանցքը, գոնե ցամաքային իրենց պահեստային տարբերակ ունենան, ընդ որում սանկցիոն ապրանքների նաև մասով շրջանցեն, որ Հայաստան չկարողանա վերահսկի, իսկ Հայաստանը նաև այդ իմաստով ավելի շատ արևմուտքի դիրքն է բռնել, ճիշտ է, սանկցիաներին չի միացել, բայց սանկցիաների ենթակա ապրանքները թույլ չի տալիս այդպես իր տարածքով տենց հեշտ շրջանառվեն, այլ թեման ֆինանսական հոսքեր է, տեսեք, այդ միր կարտաները փակեցին մեր մոտ, չնայեցին, որ մենք դաշնակից ենք, ինչ ենք ասում, չէ, չփակենք, մենք ենք ընկնելու սանկցիաների տակ, կամ են ինքնաթիռը անդադ, այդ օրինակը բերում եմ, լիզինգը իրլանդական ինքնաթիռ ռուսների, որ եկավ նստեց Երևանում, սիրուն վերսեցին, հանձնեցին Իռլանդիային մերոնք, չմտածեցին, որ սանկցիաների տակ պետք է ընկնենք, եւ լավ արեցին, որովհետեւ ռուսական սանկցիաների նկատմամբ լավ արեցին, որովհետեւ եթե մենք չհանձնենք եվրոպական, Միացյալ Նահանգների եւ արևմուտքի սանկցիաների տակ, մեր տնտեսությունը կոլապսի կենթարկվեր, որովհետեւ ֆինանսական հատկապես առումով մենք համաշխարհային ֆինանսական բանի մաս ենք, համակարգի մաս ենք, ոնց որ Ռուսաստանը հիմա Swift-ը անջատել են Ռուսաստանի, չէ, 1000 մի ճնշումների միջոցով Ռուսաստանը քայքայման եզրին են ֆինանսական շուկաները, ճիշտ է, տնտեսությունը դեռ դիմանում է, բայց ֆինանսական լրջագույն խնդիրներ ունենա, արդեն ունի, հիմա էլ գնալով ավելանում է, արդեն իրեն զինվորներին բանեն այդ խոստացած գումարները չեն կարողանում վճարել, էլ չեմ ասում, որ այս տեմպով պատերազմի ֆինանսավորումը իրենց համար լուրջ խնդիր է լինելու, ես երկար չեն ձգելու այսպես, հա, մաքսիմում, եւ դրա մասին արդեն խոսք գնում է հաշվարկներ անում, միջև ամառ, եթե չկարողանան ինչ որ ձևով կանգնեցնեն պատերազմը ռուսները, ինչ որ ձևով ինչ-որ մի պայմանավորվածություն ձեռք բերեն, որ գոնե շնչելու ժամանակ ստանան, շատ լուրջ խնդիրներ ունենալու իրենք։
Վերադառնանք Արցախ, Արարատ Միրզոյանը հայտարարել է, որ Հայաստանը անհրաժեշտ է համարում Լեռնային Ղարաբաղի և Լաչինի միջանցք միջազգային փաստահավաք առաքելության գործողումը։ Ըստ նրա անհրաժեշտ է նաև, որ ՄԱԿ-ի համապատասխան մարմինների համար Լեռնային Ղարաբաղ անարգել մարդասիրական մուտքի ապահովումը լինի։ Որքանով է դա հնարավոր, փաստորեն միջազգային փաստահավաք առաքելություն հենց տեղում։ Դա շատ լավ է, բայց էլի կես քայլ է։ Հայաստանը արդեն ժամանակն է, որ ասի, որ մենք չենք վստահում ռուս խաղապաններին, որտեղ իրենք չեն կատարում իրենց պարտավորությունները, նոյեմբերի 9-ի ստորագրված, նոյեմբերի փաստաթղթով ստորագրված, և մենք կողմնակից ենք, որ միջազգային խաղապաններ գան, ուրեմն տարածաշրջան։ Դա ինչ է նշանակում։ Դա ոչ թե նշանակում է նոյեմբերի 9-ի բանից դուրս գալ հայտարարությունից, դա նշանակում է ասել, որ այդ որ հարգելի Պուտին, երբ որ դու ամեն ինչ անում ես, որ ադրբեջանցիները հանգստ քեզ տեղից չվտարեն, 2 տարու հետո գիտեք ադրբեջանին հարց է տրվելու, ադրբեջանին և Հայաստանին, դու կողմ եք, որ մնա շարունակվի։ Ալիևը պատասխանեց փաստորեն։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթով, այո, պարտադիր պետք է համաձայնություն տան Հայաստանն ու Ադրբեջանը։ Եվ Ալիևը պատասխանեց, ասեց, պասեք 2 տարի, մնացել է ձեզ 2 տարի։ Հիմա պետք է ռուսները իմանան, որ մենակ Ալիևը չի է, որ իրանց վտարելու է, որ Հայաստանն էլ է դեմ, որ իրանք մնան։ Ուղղակի տարբերություն Ալիևի, Հայաստանը, Պաշինյանը կողմ է, որ գան միջազգային խաղապաններ, որովհետև դա միակ տարբերակն է Արցախի համար, հա։ Այդ նարատիվը հենց որ հիմիկվանից մենք սկսենք տանել, եւ Ռուսաստանը ավելի զուսպ կլինի իր բաների մեջ, փորձելով արդեն նաև Հայաստանին համոզել, որ այդպիսի պահանջ չդնի, համ արևմուտքը կհասկանա, որ Հայաստանը շատ ավելի լավ է պատկերացնում իրավիճակը և շատ ավելի սերտ համագործակցության կարիք ունի արևմուտքի հետ, և այդ վճիրը կայացրել է արդեն, և բնականաբար դա քաղաքականության փոփոխությանը նպաստող քայլ կլինի։ Տեսեք, Ռուբեն Վարդանյանը ասում է, խաղապահների մանդատը սահմանափակ է զենքի և ուժի կիրառման առումով, դրա համար ոչ մի բան պետք չի խաղապահներից ուզել, և նրանք պաշտպանում են, և ասում է, ոչ մի հայտարարություն, ոչ մի գործողություն մի արեք, որ դուք հարվածեք խաղապահներին, իսկ հիմա դուք ասում եք, իսկ Հայաստանը հակառակը պետք է անի ցույց տա, խաղապահները ինչի համար են այնտեղ։ Ուզում եմ ասել, Ռուբեն Վարդանյան, Արցախը այսօրվա և Հայաստանը։ Ես էլ հերակա հարց եմ տալիս Ռուբեն Վարդանյանին։ Տարբեր ուղություններին։ Խաղապահ ինչ է նշանակում։ Խաղությունը պահել, չէ՞։ Եվ նոյեմբերի 9-ի փաստաթղթում ինչ է գրած, որ խաղապահները ապահովում են խաղաղությունը և բնակության անվտանգությունը, չէ՞։ Հիմա եթե իրենք ոչ մի ռեսուրս չունեն, ոչ մի լծակ չունեն, զենք կիրառելու իրավունք էլ չունեն, հիմա վաղը, որ ադրբեջանցիները, այն որ ասում են, շարքով, քայլով մտնեն Արցախ և սկսեն գնդակահարել հայ բնակությանը, իրանք էլի պետք ասեն, դե կներեք, մենք մանդատ չունենք կամ լիազորություն չունենք, բա ու՞մ եք պետք ընդեղ։ Խաղապահներ մտցնում է այն երկիրը որևէ տեղ, որը այնքան միջազգային քշիր ունի և այնքան ճնշման լծակներ ունի, դիվանագիտական, քաղաքական և ռազմական, այն երկրների հանդեպ, ուր մտցնում է այդ խաղապանները, որ նույնիսկ եթե այդ խաղապանները, այո, չունենան պրևենտիվ կրակելու իրավունք, բայց մեկ է, իրենց ներկայությունը բավարար է, որ իրենց ոչ մեկ իրենց խաթրին չկպնի, կոպիտ ասած, որտև իմանալով, որ տվյալ դեպքում Ադրբեջանը, եթե իմանար, որ Ռուսաստանը պատվարժան պետություն է և իր ստորագրած լավ իր դաշնակիցներին քցում է, ուրեմն զոհաբերում է, բայց իր սեփական խաղապաններին տեր կանգնելու համար պատրաստ է իր պատիվը պահելու համար, իսկ այնտեղ քիչ էր մնում, թքեն այդ խաղապանները երեսին, այդ ադրբեջանցի էկոլոգիստները, տեսակ չէ այդ կադրերը, հա, բայց ինքը պետք է, ուրեմն, ինչ-որ դիվանագիտական քաղաքական ճնշում գործադրի, գոնե խոսք ասի, գոնե մի բան ասի, դատապարտի, բայց երբ որ դա չկա, Ադրբեջանը հասկանում է, որ Ռուսաստան յա եղած, յա չեղած, ինքը ինչ ուզի կանի, մանավանդ որ շատ բաներում պայմանավորվել են իրար, հետա տվյալ դեպքում այս խաղապաններին օգտագործելու հարցում։ Ինչի եմ ես ասում և ինչի է բնական, որ փոխարինվեն այս խաղապանները միջազգայինով, որովհետև միջազգային հանրության դեպքում դա մենք գործունենք այն ուժային կենտրոնների հետ, որոնք ոչ միայն կարող են Ադրբեջանին զսպել, և դա բազմիցս ապացուցել են այս ընթացքում մի զանգի միջոցով, ընդ որում ոչ թե հավաքական արևմուտքի ներկայացուցիչներ զանգել, դա օրինակ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նախագահողը հայտարարության ձևով չի արել մինչև հիմա, գլխավոր քարտուղարը ՄԱԿ-ի, որը հասկանալի է արևմուտքի հավաքական ինչ-որ իմաստով ներկայացուցիչն է, հա, այլ ընդամենը արևմուտքի հեգեմոնի ներկայացուցիչը, Բլինկենը մի զանգով կանգնեցրել է և սեպտեմբերյան էսկալացիան Ադրբեջանի հարձակումը, և Փարուխի դեպքերը, և այլն,
Այսինքն, այդ այն կենտրոնն է, որը կարող է եւ զսպել Ադրբեջանի եւ կանգնացնել, եւ այդ կենտրոնն է, որը ճանաչում է փոքր երկրների անկախություն, անջատվող երկրների անկախություն ի տարբերություն Ռուսաստանի։ Սուդանը, հարավային Սուդանը անջատվել է արևմուտքի միջոցով, ոչ թե Ռուսաստանի։ Թիմորը, արևելյան Թիմորը անջատվել է արևմուտքի միջոցով, Կոսովոն անջատվել է արևմուտքի միջոցով, ընդ որում, երբ որ ես ասում եմ արևմուտք, արդեն ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը նույնիսկ նկատի ունի, որտեղ նոր Ռուսաստան, օրինակ Կոսովոյի անջատման դեմ էր, եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշում չկա Կոսովոյի անջատման, բայց 100 երկիր ճանաչել է Կոսովոյի անջատում, եւ այսօր փաստացի Կոսովոն ոչ միայն անջատ է, այլ անվտանգության երաշխիքներ ունի այն աշճանի, որ այսօր սերբերն են խնդրում ՆԱՏՕ-ին, ասում են մեր այն փոքրամասնությունը, որ Կոսովոյի մեջ մնացել է, խնդրում են իրենց անվտանգությունը ապահովեք, որտեղ ոնց որ թե կոսովարները իրենց հետ ուզում են նույն բանը անեն, ինչ որ մենք կոսովարները հետ անում ենք 20 տարի առաջ, հասկանում եք։ Այնպես որ դրանով է տարբերվում միջազգային խաղապանները, մանդատ ունեցող խաղապանները, այնպես չի, որ մանդատով խաղապանները գան, իրենց թույլ է տրվելու ամեն առիթով այդ թվում խաղաղ ցուցարարների վրա, տվյալ դեպքում ադրբեջանցի, դնել գնդակահարել բոլորին։ Ոչ, բայց միջազգային լծակները ադրբեջանի վրա այնքան մեծ է լինելու, որ այն դեպքում, եթե միջազգային խաղապաներ կանգնած լինեն, հանկարծ ադրբեջանը շփոթվի այդպիսի ակցիաներ անի հումանիտար աղետ ստեղծելու, միանգամից ճնշում կգնա արդեն ադրբեջանի վրա դիվանագիտական, որտեղ արդեն արևմուտքը նաև իր ներկայությունն է, իր ներկայության հեղինակությունն է ապահովելու նման ճնշումներով։ Իսկ Ռուսաստանը ոչ հեղինակություն ունի, ոչ էլ ցանկություն ունի այդ հեղինակությունը ձևավորել, որտեւ ինքը հիմա փրփուրներից կախվող մի կայսրություն է, որտեղ խորտակվում է ինքը։ Ինքը իրեն Ադրբեջանից, Թուրքիայից եկող ամեն մի դոլարը, ամեն մի օժանդակությունը իր համար կյանքի պես բան է։ Դրա համար պատահական չի, շատ փորձագետներ ռուսական Զանգեզուրի միջած կոչեցյալ անվանում են Ռուսաստանի կյանքի ճանապարհ։ Ուստեղ հլը ինչ որ ռուսամետներ կան, որ իրենց էշի տեղ են դրել, որ չեն տեսնում, չեն լսում տենց բաները, չեն հասկանում, որ սա իրոք Ռուսաստանի պայքարն է Հայաստանի դեմ, Ռուսաստանի պայքարն է պոկելու համար մեզանց Զանգեզուրի այսպես կոչված միջանցքը։ Եվ որ մենք դիմադրում ենք դրան, շատ լավ է, որ այստեղ կա նաև շահերի համընկում եւ արևմուտքի եւ Իրանի, որ մենք չտանք այդ, մենք էլ մեր սուբյեկտայությունը չկորցնենք նաև, եւ վերահսկողության լծակները պահելով մենք մեր աշխարհակահական դիրքը նաև չկորցնենք, որի շնորհիվ վաղը նաև շատ ավելի լավ պայմաններում կարող ենք հայտնվել Արցախի հարցը հանգուցալուծելու համար։ Այնինչ որ այսօր տեսանելի չի, որտեղ իրոք բավականի ռազմակահական բալանսը խախտված է երկու Ադրբեջանի, բայց եթե մենք Զանգեզուրի միջանցք տանք, մենք անվերադարձ կկորցնենք այդ բալանսը վերականգնելու հնարավորությունը։ Իսկ հիմա մենք դեռ դա ունենք, որտեղ մենք քշիր ենք ներկայացնում, արժեք ենք ներկայացնում նաև այդ միջանցք չտալով արևմուտքի եւ Իրանի համար։ Ուղղակի պետք է քայլեր անել դեպի արևմուտք։ Բարի, ինչ գործընթաց կնշեք որպես դրական այս ստեղծված իրավիճակում։ Մենք նշեցինք պրոբլեմները, խնդիրները, որտեղ ենք կանգնած, չգիտեմ այդ միջազգային փաստահավաք առաքելությանը կհասնենք թե չէ, ըստ երևույթին, եթե լինի, դա բավականին դրական կարող է արդյունք լինի, այ դուք որ ասում եք, Ալիևը թողանի անի, վերջում կտեսնի ինչ է այդ ամենը, ինչ որտեղ ֆիքսվելու է։ Հիմա եկեք տեսնենք ինչ փաստացի դրական process-ներ կան։ Եթե մենք անջատենք, որը անհնար է, բայց տեսականորեն թե պատկերացնենք, հա, անջատենք Հայաստան Արցախից, առանձին-առանձին նայենք, Արցախի մասով ցավոք սրտի որևէ դրական բան էս պահին չեմ տեսնում, որտեղ Արցախը ինքը ներսից չի լուծում այդ խնդիրը եւ թույլ է տալիս ռուսական ազդեցության գործակալներին սպասարկել Ռուսաստանի շահերը։ Իսկ ուղի Արցախի ընտրությունը արդեն կատարել է։ Ես չգիտեմ։ Ուղղվելով դեպի Ռուսաստան։ Դե թող ուրեմն իրենք որոշեն արդեն այդ նման է դրան։ Իրենց որոշելիքն է, չեմ կարծում, եթե այդպես լիներ, եթե այդպես լիներ Վիտալի Բալասանյանին չէր անի Արայիկ Հարությունյանը։ Ես կարծում եմ դա առաջի քայլն էր, երկրորդ քայլը հուսով եմ կլինի Ռուբեն Վարդանյանին ճանապարելը, թող գնա իր բիզնեսով զբաղվի ռուսական իր օֆշորներով եւ բաներով։ Հայաստանի մասով դրական զարգացումներ մի քանիսն են, կան դրանք։ Ամենակարևորը եվրոպական այդ մոնիտորինգային առաքելության վերականգնման ուղղությամբ աշխատանքը, որ բավականին արդյունավետ, ես կարծում եմ, կլինի եւ կստացվի, գնում է համանան դեպս այդ բանակցությունները։ Երկրորդը միջազգային արձագանքների ավելացումը, հա, Արցախի մասով զուտ է տալա, որ կա ինչ որ դրական տենդենս, որ միջազգային ճնշումը ավելանում, բայց շատ դանդաղ է դա լինում։ Օրերս նաև Եվրոպայի Եվրոմիության խորհրդի եւ արտգործնախարարների Եվրոմիության հավաք պետք է լինի, եւ չգիտեմ ինչ դիրքորոշան հանդես կգա այդ Ֆրանսիայից պատվիրակություն ունենք։ Այո, ես դրան եմ գալիս, որ նաև միջպետական հարաբերություններում արևմուտքի հետ մասնավորապես ոչ միայն Ֆրանսիայի, շատ կարևորում եմ նաև բանի Վրաստանի վարչապետի այցը, հա, որովհետև այս առանց վիզայի
հա, առանցքի արտոնագրի այցեր փոխայցելությունների հնարավորությունը, դա ինտեգրման շատ խորը աստիճան է։ Իսկ Հայաստանը Վրաստանի հետ պետք է մաքսիմալ ինտեգրվի, թե տնտեսական, թե ուրեմն մարդկանց տեղաշարժի, թե աշխատուժի տեղաշարժի բոլոր առումներով, որտեղ Վրաստանը մեկ քայլ, երկու քայլ է մնացել Եվրոմիության անդամության թեկնածուի, հետո էլ անդամության մասով, համենայն դեպս Վրաստանը Եվրոմիության անդամության պլանում կա։ Շոլցի հայտնի ելույթը, որ երկու ամիս առաջ իրենց կուսակցության քրիստոնյա ժողովրդական միության հենց բանի ժամանակ եղավ համագումարի, ինքը երեք երկրներ մատնանշեց այս տարածաշրջանից, որոնք որ թեկնածու են և որոնց ինքը տեսնում է Եվրոմիության մեջ, հա, դա Վրաստանը, Ուկրաինան և Մոլդովան։ Հայաստանի մասին խոսք չկա, բնականաբար Հայաստան չի էլ հայտարել դրա մասին, որ ցանկություն, որևէ ցանկություն ունի, բայց իր չափանշումներով Հայաստանը այսօր շատ ավելի է համապատասխանում, քանց նույնիսկ Վրաստանն ու Ուկրաինան ու Մոլդովան, կոռուպցիայի դեմ պայքարի մակարդակով, հա, հակամենաշնորհային անցման հազար ու մի ցուցանիշներով, ել չեմ ասում ազատ մամուլ ժողովրդավարություն ընտրություններ, այդ ամենչով անցել ենք այդ երեքին էլ, հա, որովհետև նույն Վրաստանում վերջին ընտրությունները ցավոքսետի կեղծվել են եւ դա միջազգային հանրությունը գնահատել է բացասականորեն եւ դա ստվեր է նետել Վրաստանի լեգիտիմության վրա։ Եթե մենք տեսնում ենք Վրաստանը այդպես մեծ աջակցություն այսօր չունի, հենց դրա համար էլ իրեն չտվեցին Եվրոմիության տեխնացուի կարգավիճակ, այլ ընդհանրապես ճանապարհային քարտեզ տվեցին, որ ինքը այդ ճանապարհային քարտեզ անցնելուց հետո կարող է դառնալ Եվրոմիության տեխնացու։ Բայց ամեն դեպքում դա ժամանակի հարց է ընդհանրապես Վրաստան դառնալու Եվրոմիության անդամ, եւ եթե մենք միջև այդ չհասնենք գոնե քաղաքական առումով, ուրեմն այդ ճանապարհը անցնել եւ մենք էլ տեխնացուի կարգավիճակ ստանալ, գոնե մենք ունենանք այդ թափանցիկ լրիվ սահմանը Եվրոմիության հետ, որտեղ եթե Վրաստան դառնա Եվրոմիության անդամ, մենք ստանում ենք թափանցիկ սահման Եվրոմիության հետ։ Ես հուսով եմ, որ դա զուգորդվելու է նաև ՆԱՏՕ-ի անդամակցությամբ Վրաստանի եւ այն բոլոր վախերը, որ ահա, եթե մենք Ռուսաստանից փոխվում ենք, մեր ուրեմն սահմանակիցը Թուրքիան, որը ՆԱՏՕ-ի անդամ է, չէ, մեր սահմանակիցը կլինի արդեն Վրաստանը նաև, որը ՆԱՏՕ-ի անդամ է, իսկ Թուրքիայի ՆԱՏՕ-ի անդամությունը ընդամենը զսպող հանգամանք է Թուրքիայի պարագայում, որ մեր անվտանգությունը սպառնալիք այն ծավալներով, որ մենք այդ վախերի մեջ ունենք, չլինի, չդառնա, հա, կամ որը մեզ Ռուսաստանը անդատություն ներկայացնի իր հայազգի կարոզիչների միջոցով, որ Մարգարիտա Սիմոնյանը բան անդատ ասում էր, հանկարծ մեզ անց հեռանանք, Թուրքիան ձեզ կուտեն, Հայաստանը էլ գոյություն չի ունենա, անընդհատ այդ նույն բանը, որ 100 տարի կերակրել են մեզ այդ բանով, կես նարատիվներով, որի արդյունքում նաև թշնամացանք շատ իմաստներով այս ժամանակակից նաև Թուրքիային։ Հիմա շարունակում են։ Ես չեմ ասում, որ Թուրքիան պատմական մեղք չունի, կամ մենք խնդիրներ չունենք Թուրքիայի հետ, կամ որ Թուրքիան այն լրիվ լիովին փոխվել է ու հիմա լրիվ ինչ-որ ժողովրդավարական երկիր է, ոչ, բայց այդ ռիսկերի չափազանցումը բերում է նրան, որ մենք հարաբերությունների կարգավորման ճանապարհով չենք կարողանում գնալ, իսկ այդ կարգավորման ճանապարհը հովանավորում են արևմտյան երկրները նախ եւ առաջ։ Ռուսաստան, երբ որ միացավ Եվրոմիությանն ու Միացյալ Նահանգներին, Ցյուրիխյան արձանագրություններ, դա իր ցանկությամբ չէր, ինքը ուղղակի որպես կոնստրուկտիվ Երևանի կողմ, առանց ինքն էլ էր ասել, որ հա, մենք կողմ ենք այդ թուրքական հարաբերությունների կարգի, ասելու մենք դեմ ենք ճշնամի եղեք իրար հետ, հա, որ մենք էլ միշտ բազապահ ենք այդտեղ։ Այդպես չի ասում, քանի որ չի ասում, իրեն ասում էին, դե որ դու ես կողմ, արի միասին հովանավորենք, թող բարի շնեն, որ ասում այս երկու երկրները։ Բարեբախտաբար մենք շատ լավ հիմք ունենք դրա համար։ Այդ Ցյուրիխյան արձանագրությունները պետք է վերականգնել, վերադարձնել օրակարգ եւ վավերացնել։ Ստորագրված արձանագրություններն երկար բանակցված ու շատ լավ ձևակերպումներով Հայաստանի համար, հատկապես հայ-թուրքական սահմանի մասով, որտեղ որ նշված է, որ հայ-թուրքական սահմանը որոշվում է միջազգայինորեն ճանաչված, միջազգային իրավունքին համապատասխանող միջազգային, ուրեմն, փաստաթղթերի հիման վրա։ Իսկ պարզը չէ, Ղարսի պայմանագիրը, Մոսկովյան պայմանագիրը, որը միջազգային իրավունքին համապատասխանող փաստաթղթեր չեն, դեթե այդպես լիներ, միանգամից կգրեին համապատասխան Ղարսի կամ Մոսկվայի պայմանագրերին։ Եվ վերջին հարցը, դուք ասացիք, եթե պայմանականորեն դիտարկենք Արցախի խնդիրը եւ Հայաստանի խնդիրը, իսկ մենք չենք կարող ասել, որ արհեստականորեն, չեմ կարող ասել, պոկում են Արցախը Հայաստանից, եւ եթե տարբեր ուղություններով գնան Արցախային ու ամենայնիվ այդ խորանա այդ խնդիրները Արցախի եւ Հայաստանի միջեւ, եւ Արցախը իր ուղությունը վերցնի այլ, Հայաստանը այլ, մենք կարող ենք դիտարկել Արցախը եւ Հայաստանը անջատ իրարից, արդյոք Արցախի
խնդիրը դա Հայաստանի խնդիրը չէ եւ հակառակը Հայաստանի խնդիրը կապված չէ Արցախի խնդրին։ Որոշ փորձագետներ բարբերաբար այդ միտքը հնչեցնում են, որ դե որ այդպես է, դե որ անխուսափելի է, որ Ռուսաստանը Արցախում լինի, դե որ Արցախցիներն էլ հակված են ավելի շատ դեպի Ռուսաստանը, դե թող իրան գնան միանան Ռուսաստանին, Հայաստանն էլ ուրեմն արևմուտքին։ Դա բավական վտանգավոր թեզ է, այն իմաստով, որ ճիշտ է, թվում է թե որ այդպես է, մանավանդ եթե մենք էլ ասում ենք, որ Ռուսաստանն այն, որ ասում է, այսօր էկուց է, այն էլ այն կարգավիճակով, որ հիմա ունի, հա, որպես այսպես կայսրություն, որպես հեգեմոն այս տարածաշրջանի հանդեպ, որ անդադ խառնակցություններ է անում, բացասական դերակատարություն ունի, բայց ասում են, դե որ մեկա թուլանալու է, ոտը քաշելու է, դե այն ժամանակ Արցախն էլ արդեն էլի նույն ձևի կգա դեպի արևմուտք, միջազգային հանրություն եւ այլն։ Եթե մինչեւ այդ Ռուսաստանը չհանձնի Արցախը Ադրբեջանին, եթե Արցախը գնա մտնի Ռուսաստանի տանկ ամբողջությամբ, այսինքն տրվի նույնիսկ պաշտոնապես գնա բան առնի, դառնա օրինակ Ռուսաստանի մաս, որտեղ էլ է քննարկում Ռուսաստանում, որ եթե Ադրբեջանը ասի զորքերը թանեք, դե մենք էլ անկախությունը կճանաչենք Արցախի, Հայաստանը չի ճանաչում, մենք կճանաչենք, հետո էլ կմիացնենք Ռուսաստանին, հա, եւ արդեն մեր տարածքի համար Ադրբեջանի հետ, այդ ժամանակ արդեն Ադրբեջանի հետ իբր թե կպայքարենք մեր տարածքի համար։ Ես խիստ կասկածում եմ այդ սցենարի վրա, Ռուսաստանը սկի իր այն կպած տարածքները չի կարող պահել, սկի ռուսներով բնակեցված իր հռչակած անկախ պետությունները չի կարողանալու պահել, Դոնբաս, Լուգանս, չգիտեմ ինչերը, սկի անեքսիայի ընդհարկված Ղրիմը չի կարողանալու պահել, Արցախը առավել եւս չի կարողանալու պահել, դրա համար այդքան բանը իմանալով, հասկանալով, իրենք շատ ավելի շուտ Արցախը կտոր-կտոր, չեմ ասում փաթեթով կվաճառեն Ադրբեջան, չնայած չեմ էլ բացառում նաև փաթեթով, բայց կտոր-կտոր, փառուխ առ փառուխ, դրա մասին ասել եմ արդեն, կվաճառեն Ադրբեջանին, եւ ինչ պետք է անեն արցախցիները ժամանակ, երբ որ արդեն ուշ է լինելու, եւ միջազգային հանրությունն էլ ինչ պետք է արցախցիները կամ Հայաստանը ասեն, հերթական հումանիտար աղետը կանխեք, ցեղասպանությունը կանխեք կամ բանա, չէ, միջազգային հանրությունը ասելու է, բայց կներեք, մենք ոնց կանխեք, եթե դա ռուսական զորքերի հերիք չի, ամբողջ Արցախն էլ ասել է, մենք Ռուսաստանի մաս ենք։ Ամենածանր սցենարը կարագրեցինք մենք նոր։ Այո, այդ դրա համար ամենավտանգավոր, ես երբ որ այդ փորձագետները նման բան են ասում, ես միշտ հակադրվում եմ, որ չի կարելի այտենց կեղծ նարատիվ տարածել, որովհետև դա անիդիատեսական սցենար է, դա լավ ելքով սցենար չէ։ Երբ որ դուք հույս եք տալիս, որ դե ոչինչ, մենք արևմուտքի միանանք Արցախն էլ Ռուսաստանին, Արցախը Ռուսաստանի տակ կործանվելու է։ Բայց մենք տեսնում ենք, որ հետևողականորեն Արցախը փորձում են Արցախի եւ Հայաստանի մեջ սեպ խրել։ Այո, այո, եւ Ռուսաստանի ներկայացուցիչ Վարդանյանը հենց դրանով է զբաղված այսօր։ Եվ դրա համար պետք է արցախցիները կողմնորոշվեն, պահում են այդ մարդուն որպես պետնախարար, թե ազատվում են իրենից, եւ այդ ժամանակ իրոք դիմադրության դաշտ է բացվում։ Այո, այդ ժամանակ դիմադրության, բայց մի դիմադրություն, որը աջակցություն կարող է ստանալ արևմուտքում։ Ես չեմ ասում 100%-անոց, որևէ բան 100%-անոց չկա։ Դուք կարծում եք արևմուտքում եւս եթե ես 100%-անոց լուծումներ ունենայի, ես լրիվ այլ կարգավիճակում կլինեի, ել չեմ ասում, որ կասեի, հա, բայց որևէ բան, որ հիմա ասում ենք 100%-անոց, մեծ ռիսկեր է իր մեջ պարունակում, բայց գոնե տեսանելի լուծումներից հավանական առումով շատ ավելի մեծ հավանականություն կա, որ այդ դեպքում մենք կարող ենք ապահովել Արցախի անվտանգությունը բնակության, այդ դեպքում մենք կարող ենք միջազգային ճնշում բերել Ադրբեջանի վրա, որը ոչ մի կերպ չի ուզում եւ վախենում է միջազգային հանրությունից պոկվել, եւ ինքը միշտ այդ կամուրջները պահում է, այդ էներգետիկ համագործակցությունով Եվրոպայի հետ, Ամերիկայի հետ տարբեր հարցերում ինչ-որ զիջողականություն, այդ է ասում, որ ինքը վախենում է գնալ մտնել ռուսական կործանվող նավի մեջ, որ դրա հետ միասին չխորտակվի, մանավանդ ինքը գիտի հարվածների տակ ելնելու, ինքն էլ է դիկտատորական ռեժիմ, ինքն էլ հազար ու մի հարցեր ունի երկրի ներսում, հասկանում եք, ինքը բան չի, ժողովրդավարական երկիր չի, որ հեշտությամբ միանգամից անցնի այնտեղ, ինքը դա գիտակցելով միշտ այդ կամուրջները պահում է, եւ եթե միջազգային ճնշում մեծանա իր վրա, ինքը շատ ավելի զուսպ է լինելու այդ հարցում, Արցախի բնակության անվտանգության եւ իրավունքների հարցում, իսկ հիմա ինքը զուսպ չի, որովհետեւ ինքը ռուսների հետ, ռուսներն են այնտեղ տերը, ինքը ռուսներից դաբրոն ստացել է, ինչ որ պետքա կանի, այդա պրոբլեմ։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Շնորհակալություն բոլոր նրանցով, հետևում էր մեր զրույցին եւ լսում էր Ազատ Քաղաքացի Հասարակական Կազմակերպության ղեկավար, քաղաքական լուծաբան Հովսեփ Խուշուձյանին։ Զրույցը վարում էր Գրանե Արաքելյանը։ Բարին ընձեզ։